Ողջույն ձեզ, քանի որ Facebook-ը անդադ ինձ ստիպում է, որ ես տեսանյութեր տեղադրեմ, չգիտեմ ինչի համար է ստիպում, այս անգամ փորձել եմ տեսանյութով ներկայացնել շուկայի իրավիճակը, խոսել եմ տավարի մսից, որոշ խանութներում արդեն թանկացումները տեղի են ունեցել, մոտ 200 դրամի չափով, մոտակա ժամանակներս տավարի մսի գինը կթանկանա, չեմ կարող ասել ինչ քանակով, որովհետև մեզ մոտ ներկապային կա տավարի մսի դիֆիցիտ եւ այդ դիֆիցիտը չենք կարողանում փակել նաեւ ռուսական շուկայից ներկրելով, քանի որ Ռուսաստանում եւս կա դիֆիցիտ 2025 թվականին Ռուսաստանում ներկրվել է 350,000 տոննա տավարի միս Ինչի հետևանքով Ղազախստանը դեկտեմբերի 31-ին քվոտավորել է իր տավարի մսի արտահանումը, որպեսզի շուկայում եւս տեղի չունենա դիֆիցիտ 20,000 տոննայի չափ կարծեմ դեպի այլ երկրներ եւ մեզ մոտ անցած տարի իմ սուբյեկտիվ կարծիքով, որ թիմին հարվածի տակ չտրեմ, ասում եմ իմ սուբյեկտիվ կարծիքով տավարի գլխաքանակը բավականաչափ նվազել է բերեք թվեր չասեմ, հույս ունեմ վիճակագրական տվյալները կհրապարակվեն ինչի հետևանքով արդեն երևում է պակասուրդը տավարի մսի եւ շուկայում մինչեւ մայիս-հունիս հնարավոր է գների բարձրացում ու թե ինչքան կբարձրանա այդ արդեն կախված կլինի շուկայի կոնյունկտուրայից իրավիճակից այսպես ասած մի խոսքով պատրաստ եղեք տավարի մսի որոշակի չափով գների թանկացման եթե հնարավոր է եթե մոտորերս ուզում եք առնեք տեսեք որ սուպերմարկետում չի թանկացել գնեք վերջի մի քանի օր առաջ տավարի մսի ոսկորոտ մսի գինը սուպերմարկետներում 3450 դրամի չափ էր հիմա 3600-ից պակաս մոտ ժամանակներ չի լինելու ես այսօր տեսա արդեն որոշ սուպերմարկետներ գինները բարձրացրել էին շնորհակալություն